Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր օրը մի փոքր տոնական է երևի, հաշված ժամեր են մնացել նոր տարվան և կարծում եմ, որ բոլորը, մենք բոլորը ձգտում ենք, որպիսի բոլոր անավարտ գործերը, որոնք կիսատ են մնացել, հասցնենք ավարտին միջև նոր տարին թակի մեր դուրը։ Այսօր ես ուզում եմ ձեզ փոքրիկ բաղադրատոմս առաջարկել նոր տարվա համար։ Մեր ավանդական սեղանից մի քիչ տարբեր է լինում։ Դեսա կարելի սովորական օրեր էլ պատրաստել, որպես օրվա բաղադրատոմս, բայց կարծում եմ, որ նոր տարվան էլ չի խանգարի, հենց նոր տարվա գիշերվա համար։ Անցնենք խոհանոց և ցույց տամ, թե ինչ եմ ուզում ձեզ համար պատրաստել։ Ուրեմն, վերցնենք ամանը, ցանկացած այս չափի ամանը, սրա մեջ դնելու եմ կարտոֆիլը, հիմա անցնենք գործի։ Կարտոֆիլի չափերը որոշում եք ինքները, կարող է լինի կլոր, կարող ենք այսպես անենք, այնքան որ էպիֆի, այստեղ կարևոր չի չափը, այսպես, մենք պետք է լցանենք հատուկ սոուսով։ Հիմա, այստեղ ես ձեզ բացատրեմ, ինչպես եմ պատրաստել սոուսը։ Կես լիմոնը, կիտրոնը քամում ենք բաժակի մեջ, ավելացնում ենք կես սուրճի բաժակ, ձետ, ցանկացած ձետ, այստեղ, սխտոր և պետք է մաղադանոս լիներ այստեղ, բայց դրա փոխարեն ես այս անգամ փորձեցի սամիթով և սա պետք է լցնեմ կարտոֆիլի վրա, այսպես դնելու ենք ջեռոցի մեջ և եփենք։ Հիմա ես ա լցնում եմ վրան, ահա, լավ կխառնեմ, որպեսզի հավասարաչափ լինի, ձետ, սխտոր, սամիթ և կիտրոնի հյութ, այս ամեն ինչ իրար հետ խառնում ենք ու դնում ենք ջեռոցի մեջ, ահա, մեր կարտոֆիլը պատրաստ է, հիմա ես ցակտնեմ ջեռոցի մեջ, և կանցնեմ պատրաստելու միսը։ Միսը պատրաստելու համար կարող եք ցանկացած տեսակի միս վերցնել, կոնկրետ ես վերցրել եմ խոզի միսը, բայց հավի կտորնել, դոշնել է շատ հարմար, տավարի միսով էլ կարող եք պատրաստել։ Հիմա խոզի միսը ես նախապես աղ բիբարով լապ տեծել եմ, հիմա դնելու եմ ամանի մեջ, այսպես դասավորեմ, ինչքան որ տեղ լինի, հետո պետք է եփելու ընթացքում փոքրանում եմ, և յուրաքանչյուր կտորի վրա, յուրաքանչյուր կտորի վրա ավելացնելու եմ սող, քերած պանիր, սունկ և մայոնեզ, հիմա անցնենք գործի։ Առաջի շերտը սողն ենք դնում, Արմանջան ինչ ես ուզում, սողը տեղադրեցի, հիմա չէ, ես սողից հետո կդնեմ սունկը, սունկը, դե գնա Ստեփանի մոտ մի խանգարի, Ստեփանջան գնա ապերի հետ ընդեղ սպաղվի, ես միջև ավարտեմ, բարը, հետո կդնեմ պանիրը, նոր վերջում կդնեմ մայոնեզ, ինչ այսա տեսեք, միսը դրեցի, սողը դրել եմ առաջի շերտը, հետո ավելացրել եմ սունկը ամեն կտորի վրա, հիմա պետք է ավելացնեմ պանիրը, պանիրը ես միշտ ավելացնում եմ սունկի վրա և վրան մայոնեզ, որպեսզի ես նշեցի նոր, որ պանիրը շատ շուտ չվառվի, սովորաբար նման դեպքերում, երբ որ պատրաստարնում վերջում հանելուց ենք արդեն
ավելացնում պանիրը, բայց երբ որ պանիրը դնում ես վրան նոր մայոնեզը, մայոնեզը չի թողնում, որպեսզի պանիրը շատ վառվի չորանա։ Հետևաբար ամեն չակավորը լավ է լինում։ Հիմա կավելացնեմ մայոնեզը։ Ամեն կտորի վրա այսպես կդնեմ, հետո կտարածեմ։ Մեկ կտար, եթե կարիքը լինի կտարածեմ։ Եթե ես չտարածեմ, էլ եփելու ընթացքում ինքը հավասարաչափ կհալչի, բայց լավ կլինի մի փոքր տարածեմ։ Ահա, խնդրեմ, վրան ավելացրեցի լոլիկներ, քանի որ կտորները անհամաչափ էին, այն փոքր կտորներ, մեծ լոլիկը այդքան էլ հարմար չէ, դրա համար կիսել եմ, եւ այսպես հիմա կդնեմ ջերոցի մեջ, եւ երբ որ արդեն վրան կարմրի, դե որ միսը շատ բարակ է, շատ շուտ է եփվելու, սպասենք լինի, վրան ուղակի մի քիչ սամիթ եմ ավելացրել։ Ահա, ուզում եմ ցույց տամ ձեզ, ինչ տեսքի են մեր ուտեստները, սպասենք միջև, որ պատրաստ լինի։ Ահա, մեր ուտեստը պատրաստ է, սա միսնա, սա կարտոֆիլը, հիմա ես կդնեմ ափսեի մեջ, որպեսզի վերջնական տեսք տանք մեր ուտեստին։ Ահա, սիրելիներս, արդեն ուտեստը ափսեի մեջ եմ դրել, որպեսզի ավելի պարզ տեսնեք, տեսնեք ինչ ախորժալի տեսք ունի, շատ-շատ համեղ է, հավատացնում եմ ձեզ, երևի թե օգտագործած մթերքներից էլ կրահում եք, որ շատ իրար հետ համահունչ են եւ համերի առումով եւ տեսքի, մի խոսքով շատ համեղ է։ Պատրաստեք, ինքներդ կհամոզվեք։ Սիրելի հետևորդներ, քանի որ ամանորը արդեն, ինչպես ասեցինք, հաշվաճամեց, երևի թե արդեն 4 ժամից կթակի մեր դուռը, ես կցանկանայի շնորհավորել մեզ բոլորիս։ Իհարկե տարին շատ բարդ էր մեզ, մեր բոլորի համար, շատ կորուստներով էր եւ չգիտեմ, շատ տխուր։ Ես կցանկանայի խաղաղություն մեր երկրին, լիներ ձեռքբերումների տարին եւ բոլոր տեսակի կորուստները, ցավը միշտը մնան հին տարում։ Նոր տարին իր հետ ողբերի միայն հաղթանակներ, միայն նվաճումներ եւ միայն խաղաղություն ու հաշտություն։ Քանի որ եթե չկա այդ ամենը, մեր երկրում չկա խաղաղություն, մեզ մոտ ոչ մեկի մոտ ոչ մի լավ բան չի ստացվի, եւ այն ամեն ինչ կատարվում է այնտեղ, չի կարող մեզ բոլորիս անտարբեր թողնել։ Մեծ ցավովի տեսավ մեր ժողովուրդը, մենք բոլորս այս տարի, եւ դրա համար սրտնաց ցանկանում եմ, որ այս ամենը մնա հին տարում։ Շնորհավոր բոլորիս նոր տարին, նոր տարի եւ սուրբ ծնունդ, մաղթեք բոլորիս միայն լավն ու բարին։ Իհարկե մի փոքր, ոչ թե մի փոքր, տխուր սրտով ենք դիմավորում, բայց պետք է այդ հույսը, հավատը ներշնչենք ինքներս մեզ եւ ուրախ դիմավորենք, որպիսի տարին բերի այն բոլոր բարիքները, այն դրական լիցքերն ու բարիքները, այն սպասումները, որը մենք սպասում ենք նոր տարին։ Հաջողություն սիրելիներս, մեկ անգամ եւս շնորհավորում եմ եւ խնդրում եմ, եթե ձեզ դուր եկավ այսօրվա ուտեստը եւ ընդհանրապես դիտել իմ բլոգը, եթե ձեզ հետաքրքիր է, բաժանորդագրվեք իմ Facebook-յան եւ YouTube-յան ալիքներին, որպեսզի մենք ամեն անգամ նորից հանդիպենք, զրուցենք, քննարկենք, կաշխատեմ նոր ու հետաքրքիր ուտեստներ ներկայացնել, բայց այդ ամենու հարցում դուք ինձ պետք է օգնեք, քանի որ դուք պետք է ասեք, ինչ եք ցանկանում, որպեսզի ես պատրաստեմ, ինչի մասին ցանկանայիք խոսենք եւ նման շատ բաներ։ Դուք ինձ պետք է օգնեք, այնպես որ սպասում եմ ձեզ, ձեր ցուցումներին, խորհուրդներին։
գնահատականին եւ նոր հանդիպման ցտեսություն